Բարև ձեզ, սարգելիներս, եթերում առողջության հաղորդաշարի տարեմուտի թողարկումն է։ Առողջության հաղորդաշարը պատրաստում է իր արդեն 23-րդ տոնական թողարկումը, որը այս անգամ կլինի բավականին զուսպ ելնելով ստեղծված իրավիճակից։ Սակայն միջև տարին ամփոփելը առկա խնդիրներին ու դրած լուծումներին անդրադառնալը առաջարկում է մի փոքրիկ պատմական էքսկուրս մեր անցած տոնական հանդիպումներից։ Լավ ծիծաղը հոգեկան առողջության ճշմարիտ նշան է։ Լավ ծիծաղը առողջացնում է մարդուն։ Մաքսիմ Գորկի։ Բարև բարեկամներ։ Առողջարան հաղորդաշարի ամբողջ ստեղծագործական խումբը սիրով շնորհավորում է ձեզ այս առեղծվածային տոնի առիթով և մաղթում բարի ամանոր։ Վերջին 23 տարիների ընթացքում առողջարան հաղորդաշարը ներկայացրել է ամանորյա հանդիպումներ ամենատարբեր բովանդակությամբ և ձևաչափերով։ Ցավոք, ոչ բոլորն են պահպանվել, բայց գոռեթե ոմանք, իսկ նվազագույնը մասնակիցները կհիշեն մեր մեծ տոնախմբությունները, հանդիպումները պետական բարձրադիրատյանների ներկայացուցիչների, արտերկրի հայ փայլուն մասնագետների, հայ աստղերի, հումորիստների, ինչպես նաև միայնակ մեծահասակների ու ծնողազուրկ երեխաների հետ, մեր մշտական հեռուստադիտողների, հաղորդաշարի մասնակիցների հետ, որոնց թվում էին ոչ միայն հայտնի մարդիկ, այլ նաև մեր համակարգացիները։ Այո, հնարավոր բոլոր տարբերակներով փորձել ենք ձեր ուշադրությունը գրավել հրատապ ու հանրությանը հուզող հարցերի ու դրանց լուծման հանդեպ, իհայտ բերելով առօրյական կյանքի առանձնահատկություններից բխող խնդիրները։ Նաև փորձել ենք կազդուրել ձեզ պարգևելով խինդ ու ծիծաղ, իրագործել ենք հոգեթերապիա, արվեստաբուժություն, արդև նաև սիրված երգերի և երաժշտության, պարերի և բեմականացումների միջոցով և այլն։ Առողջարան հաղորդաշարի ընթացքում ներկայացրել ենք մեր տոնական ավանդական ու առողջարար խոհանոցները, ազգային ավանդական կրոնական ծիսակատարությունները և դրանց բարերարի մասները, որովհետև ամանորը միայն ճոխ սեղաններով չէ, որ պետք է նշվի։ Այնինչ, դրա պարտադիր առկայության պայմաններում մենք և թերևս բոլոր լրատվամիջոցները տարիներ շարունակ նախապես այդ ընթացքում և դրանից հետո դեռ երկար խոսում էինք սննդային թունավորումներից խուսափելու, իսկ դրանց գրանցման դեպքում առաջին, ապա նաև մասնագիտական օգնության գրագետ կազմակերպ մասին։ Խոսում ենք դրանց տարբերակիչ գանգատների ու փոփոխությունների, զգացողությունների ու երևույթների, դրսևորումների մասին։ Հարգելիներս, իսկ այժմ ձեր ուշադրությանը առաջարկում եմ խորհուրդների շարքը, որովհետև դրանք շատ կարևոր են ինչպես առօրյական կյանքի, այնպես էլ առավել ևս տոնական շրջանի համար։ Առհասարակ սնունդը պատրաստ է քիչ քանակով, որ սեղանին հնացած մթեր երբեք չլինի։ Ընդհանուր առմամբ աղցաները բավական շուտ են փչանում, եթե պատրաստելու ժամանակ տարբեր ջերմաստիճանի մթերքը միմյանց է խառնում, համեմում, լցոնում ու պահպանում մատուցվող տեսքով։ Նաև պետք չէ սեղանին պահելու ուտելիքը երկարատև, հենց որում ճաշատեսակները ամբողջությամբ մեծ կացայով տակացնել պետք չէ, տակացրեք այնքան, որքան որ կօգտագործվի այդ պահին։ Այո, ամանորը առաջին հերթին հոգևոր տոն է, որին մտերիմները միասին հավաքվելով փոխանակվում են նվերներով, բարեմաղթանքներով, սիրով և ջերմությամբ։ Առհասարակ ամանորը առած սեղանի տոն չէ, այն հարազատ միջավայրում աղոթքով, ծեսով, երգով, պարով, հումորով անցկացնելու առիթ է։ Մեր ժամանակներում էլ այն կարելի է նշել չմոռանալով վարակային հիվանդությունների վտանգի մասին, սենյակներում ապահովելով հավասար միջին ջերմաստիճան, դրանք հաճախակի օդափոխելու պայմանով։ Ինչ վերաբերվում է մեր օրյա սննդին, ապա առողջարար և անվտանգ սննդի կանոնները չեն անտեսվում նաև տոներին։ Առհասարակ հարկավոր է ուտել չափավոր, ալկոհոլը 1 գավաթից ոչ ավելի։ Շատ լավ է տոներին մեծ հավաքներին օգտագործել առողջարար մթերք, օրինակ՝ սոխով, սխտորով եւ այլ բանջարեղենով համեմած լցոնած մսեղեն։ Բուն մսեղենից նախապատվելի է թռչնամիսը, առավել անվտանգ ձեզ կպահեն սխտորով սոուսները, ավելորդ են մայոնեզով լցոնած համեմած ծանրաղցանները։ Բավականին լավ է խոզի ազդրը, բուժինինայի տեսքով, այսինքն ջրոց դրած սխտորով, գազարով համեմած տարբերակով։ Շատ առողջարար է ծովամթերքը, ձկնամիսը։ Իհարկե օրվա առաջին կեսին կարելի է դեսերտանել մրգեղենով, հատկապես ցիտրուսներով։ Լավ է սև շոկոլադը։ Չմոռանանք, որ դեսերտը հարկավոր է անել դատարկ ստամոքսին, բայց ահա տոներին օրվա մեջ 1 կապից ավելի ընդեղենի ընդունումը կարող է աղստամոքսային դժվարություններ առաջացնել։ Այլ դեպքերում առաջարկում ենք նախապես դրանք թրջել, սակայն իրականում առավել օգտակար է թարմ ընդեղենը, երբ Ե վիտամինը մեծ քանակությամբ է։ Դեսերտի համար նաև առողջարարը իհարկե չրեղենը, բայց այն պետք է լինի ոչ շաքարով պատրաստած։ Մի կորցրեք չափի զգացումը, թե սննդի քանակի վերաբերյալ, թե ուտեստները խառնելու վերաբերյալ։ Մի հարևանի կամ բարեկամի տանը կերեք միայն մսային ճաշատեսակներ, մյուս բարեկամի տանը կարող եք ուտել միայն բանջարեղեն, երրորդի մոտ միայն խմորեղեն, չորրորդի մոտ մրգեր և հյութեր և այդպես շարունակ։ Իսկ որպեսզի նոր տարուց հետո մենք կարողանանք շտկել այն դիսբալանսը սննդային, որը առաջացել է, առաջարկում եմ կազմակերպել բեռնաթափման օրեր։ Այսինքն, շաբաթվա մեջ 1-2 օր ուտել միայն միրգ և բանջարեղեն, ամեն ինչ լավ կլինի։ Ամենաանվտանգ տարբերակները գոնե այդ պատրաստած
խոզի ինչ որ այդ տապական, տապական, բայց առանց իրա վրայի սալային ու համեմունքների, հա։ Միայն անվտակ տարբերակը դա է։ Սալատների մասին խոսք չի կարող լինել, որովհետև դրանք բոլոր իրենց մեջ եւ կոնսերվանտներ են պարունակում։ Եթե ունենք բաց խոց, ապա չարազ է ինքը, կոշտ է։ Եթե ծամեք կուլ տակ ինքը փոքր մաստիկներով, անգամ կարող է ձեր այդ վերքի մեջ մտնել ու հետո խնդիր առաջացնել։ Եվ մրգերը, որոնք իրենց մեջ փոքրիկ կորիզներ են պարունակում, կոնկրետ կիվին, որտեղ հիմա տարածված է, դա եւս կարող է նույն երևույթ առաջացնել, ինչ որ նոր նկարագրեցի չարազեղենի մասին։ Չրերը ամեն դեպքում դրանք նորից էլի մրգեր են, որոնք սիրոպներով են պատրաստվում, քաղցր, հա, իսկ քաղցր, ինչպես նշեցի, չի կարելի գազային ըմպելիքների ու մոռացանշեմ, որ սրանք եւս իրենց մեջ կաֆեին են պարունակում, փականային ապարատի հետ կապված խնդիր են առաջացնում, թթվանությունն են բարձրացնում, ֆաստֆուդային ուտելիքները, դրսային ուտելիքները, սրանք բոլորը, ու ասեմ, շատ քիչ, բնակության քիչ տոկոսն է, որ նորմալ ցնունդ է օգտագործում։ Ուտում ենք ոչ մենակ սովը կշտացնելու, այլև առողջ լինելու եւ որոշակի հիվանդություններ կանխելու։ Այսինքն պետք է ուտել։ Պետք է ուտել։ Եվ այս կտրվածքով ավելի առողջարար ցնունդ համարվում է ցածր յուղայնությամբ կենդանական ցնունդը, մրգի եւ բանջարեղենի մեծ քանակի օգտագործումը, կերակրի աղի սահմանափակումը եւ շաքարի սահմանափակումը։ Սակայն ժամանակը անցնում է իր հետ փոփոխելով իրականությունը, անկախ բարեմաղթանքների տեղատարափից։ Այլ կերպ ասած, խոսքն ու միտքը զորեղ ուժ են, բայց այն դեպքում, երբ հենվում են նպատակահովված գործողությունների վրա, ուստի միայն խոսքերը քիչ են ցանկալի արդյունքին հասնելու համար։ 23 թվականին ուզում եմ, որ մենք կարողանանք իրականում այնպիսի մթնոլորտ, այնպիսի իրավիճակ ստեղծել, որ լիաթոք ժպտանք։ Ես ուզում եմ, որ մեր հոգեբանական, կրթական և բոլոր առումներով ունենանք ձեռքբերումներ, որովհետև այդ կրթականն է ամենակարևորը, որպեսզի կարողանա երկրում իրավիճակ փոխի, որպեսզի կարողանանք ինչ որ ձևով թռիչքային աճ ապահովենք ամեն ինչում։ Կորուստները ամեն դաշտում են ցանկացած, և իմ համար ամենակարևոր կորուստներից մեկը նաև մեր արժեհամակարգի կորուստն է։ 23 թվականի ակնկալիք այդպեսին պիտի լինի, որ մենք իրավիճակ փոխենք, կարողանանք թռիչքներով նոր ձեռքբերումներ ունենալ, որովհետև իներցիայով, միայն կենցաղային խնդիրներ լուծելով երկիր պահել, պետություն պահել, մեր պատմական անցյալը շարունակել չենք կարող։ Եթե մենք չկարողանանք տանք մեզ, լինենք լոկ պասիվ դիտորդի դերում, ոչինչ չի ստացվի։ Մենք պիտի փորձենք ինչ որ մի բան անել։ Երբեմն ընդվզելով, բայց այդպես տքնաջան աշխատելով պիտի կարողանանք ինչ որ բան փոխել, ինչ որ բան ստեղծել, ու ստեղծել ավելի լավ ու նորը։ Մի աստիճան վերև։ Ես կուզենայի, որ առանձնահատուկ ձեռքբերումներ լինեն նաև առողջապահական համակարգում։ Վերջապես երկար տասնյակ տարիների դեգերումների արդյունքում գոնե կարողանանք արդեն հիմքը դնենք ապահովագրական առողջությանը։ Ապահովագրությունը դա պաշտպանություն է, դա նշանակում է, որ մարդը պաշտպանված է, և ցանկացած խնդրի պարագայում ինքը չի հայտնվում ուղղակի այն տվայտանքների մեջ, թե ինչ պիտի անի, ոնց պիտի անի։ Իսկ դա նշանակում է, որ ինքը կսկսի իր առողջությանը հետևել։ Դա կբերի հասարակության առողջության և կենսակերպի բարձրացմանը, ինչպես նաև սրտանոթային, իմ համար շատ կարևոր, պատահարների նվազեցմանը։ Իրականում գիտությունը արդեն ոչ թե Սասունցի Դավիթը հիշենք մեր էպոսը, ոչ թե օրերով, տարիներով, այլ վայրկյաններով է աճում, և մենք պետք է կարողանանք այդ ամենը ներդնել Հայաստանը, որովհետև եթե մեզ թվում է, թե 10 տարի առաջ ներդրածը բավարար էր, այն ժամանակ այո, հիմա ոչ, օր-օրի, ժամ առ ժամ բան է փոխվում։ Մենք պիտի կարողանանք, որ առողջապահական համակարգը եւս մոբիլ լինի, եւ համաշխարհային բժշկագիտության նորագույն տեխնոլոգիաներն ու մոտեցումները ներդրվի Հայաստանում։ Ես շատ կարևորում ու արժևորում եմ կանխարգելիչ բժշկության ներդրումը Հայաստանում, այսինքն պարտադիր չի, որ մենք հասնենք այնպիսի վիճակների, որ արդեն ուրգենտ է, շտապ է, ինչ որ բան պիտի անենք, եւ այլն եւ այլն։ Մեզ համար շատ կարևոր է կանխարգելենք։ Դրա համար առաջնային օղակը պետք է ուժեղանա։ Առաջնային օղակը դա ամենակարևորն է, որը պիտի կանխարգելի և նոր սկսվող խնդիրները հետ ճիշտ ժամանակին հայտնաբերի, որպեսզի հետո չդառնան բարդագույն դեպքեր։ Ես հույս ունեմ, որ 2023-ին երևի թե ավելի շատ ուշադրություն կդարձվի առաջնային օղակին, և մասնավորապես ոչ միայն հագեցվածության առումով, այլ նաև մասնագետների որակավորման բարձրացման առումով, այդ թվում նաև հասարակությանը հասանելի դարձնելու առումով։ Կուզենայի վստահ լինել, որ 23 թվականը պիտի լավ տարի լինի։ Այնպես որ շնորհավոր նոր տարին, և մեզ մաքսիմալ դրական էմոցիաներ, ինչպես մեր մեծերն էին ասում, պիտի նոր տարին լավ դիմավորենք, ուրախ տրամադրությամբ։ Գոնե ժամը 12:00 պիտի ուրախ ժպտանք, որպեսզի տարին այդպեսին լինի։ Ոնց սկսենք, այդպես էլ ավարտելու ենք։
այսինքն հույսով, հավատով, նվիրվածությամբ, ժպիտով, ուրախությամբ, ձեռքբերումների ակնկալիքներով, բայց դրա համար մենք պիտի մեզ տանք։ Շնորհավորում եմ բոլորիդ, ցանկանում եմ, որ խինդ լինի, ցանկանում եմ, որ դուք ինքներդ ձեր ներքին ձայների հետ խոսալուց ձեզանից չամաչեք։ Եվ 23 թվականին այնպեսին սարքենք, որ մենք իրականում հետո հպարտանանք, թե ինչ հետաքրքիր տարի եղավ, ինչ ձեռքբերումների տարի եղավ։ Այո, չմոռանանք, որ սրտանոթային հիվանդությունները մեզանում ամենատարածվածներն են, ուստի դրանց վաղ և արդյունավետ կանխարգելումը, որքան անհրաժեշտ է մարդու առողջության ու կյանքի որակի ապահովման համար, այնքան էլ հետագայում ոչ միայն պետության բեռը թեթևացնելու, այլ նաև պետության համար տնտեսապես ակտիվ և առողջ քաղաքացի այդպիսով հենց եկամտաբեր միավոր ունենալու համար։ Ոչ պակաս արդի է մեզանում նաև աչքերի առողջության և տեսողության սրությունը պահպանումն ու բարելավումը, թե ինչու կպարզեք ևս մեկ հայտին բժշկի խոսքերից։ 2022 թվականը բերեց իր հետ և ծանր օրեր և նաև այնպիսի զգացողություն, որ մենք ունենք շատ գեղեցիկ, շատ լուրջ, շատ լավ երիտասարդություն և նրանք միշտ կանգնած են մեր թիկունքում։ Քանի որ իմ աշխատանքը կապված է երիտասարդների աչքի լույսի վերականգնման հետ, ուզեի ասել, որ շատ զինվորներ, շատ բանակում ծառայած տղաներ ունենք, որոնք իրոք մեր հարգանքի և մեր պատիվ անելու արժանին են։ Եվ հիմա իրենք արդեն ունեն 100% տեսողություն և կարող են ծառայել և երկրին, և մեզ բոլորիս։ Ես ուզում եմ շնորհավորել մեր նոր տարին և ցանկանալ, որպեսզի 2023 թվականը լինի խաղաղության, առատության, ջերմության տարի։ Մեր ձեռքբերումներից են մենք կարողացանք օգնել հայ երիտասարդներին և հայ բնակչությանը հաղթահարելու ահեղ հիվանդություն, որը կոչվում է կերատոկոնուս, և ունենք գերազանց և շատ լավ տվյալներ, և երիտասարդները նույնպես տեսնում են 100%, դա շատ հազվադեպ է, եթե լազերային վիրատության ժամանակ դա սպասելի է, կերատոկոնուսի ժամանակ մենք ունենում ենք ուղակի լավացում, բայց ունենք շատ լավ տվյալներ և նույնպես ուրախալի փաստեր։ Եվ շատ եմ ցանկանում մեզ բոլորիս, որ 2023 թվականը շատ առիթներ տա մեկս մյուսիս մաղթելու, ողջունելու և ասելու ձեր աչքը լույս լինի։ Առողջ և զորեղ զինվորներ, Աստվածը թե բնությունը մեզ պարգևում է ամբողջ աշխարհին իր ծայրահեղ նվիրվածությամբ և հոգատարությամբ հայտնի հայ մայրերի շնորհիվ։ Հենց նրանց առողջական հարցերի կարևորումն էլ չպետք է անտեսվի, առավել ևս, որ մեր կանայք իրենց մասին մտածում են ցավոք, որպես կանոն արդեն ծայրահեղ վիճակներում։ Ամփոփելով 2022 թվականը, կարող եմ ասել, որ որպես բժիշկ համեմատած նախորդ տարիների ավելի գոհ եմ հասարակությունից, որովհետև շատ հաճախ են արդեն կանայք սկսել այցելել բժիշկներին պարբերաբար ստուգումների նպատակով և ոչ թե միայն երբ կանգատ են ունենում։ Սկրինինգային ծրագիրը կրծքագեղձի քաղցկեղի, երևի շատերը գիտեն, Հայաստանում 3 մարզում սկսել ենք, հետազոտում է կանանց, ովքեր չունեն որևէ կանգատ, և դրա շնորհիվ հայտնաբերել ենք վաղաժամ, հայտնաբերել ենք արդեն մոտ 170-ից ավելի կին, ովքեր չգիտեին իրենց հիվանդության մասին և կիմանային մի քանի տարի հետո, սակայն մենք գտել ենք վաղաժամ և նրանք պատշաճ բուժօգնություն են ստացել կամ ստանում արդեն։ 23 թվականին մենք շարունակելու ենք այդ ծրագիրը, կամ մի ուրախալի լուր, որ 3 մարզերին կմիանա նաև Շիրակի մարզը, մի գուցե հետո ևս 2 մարզ, շատ առաջ չենք մենք, դեռ տարին չավարտած մի նոր ծրագիր ենք սկսել, ուսումնասիրելու ենք Հայաստանում հայկական գենի առանձնահատկությունները կրծքագեղձի և ձվարանի քաղցկեղի զարգացման առաջացման պատճառները, հետաքրքիր առանձնահատկություններ կգտնենք, որից կանենք որոշ հետևություններ, կտրվեն համապատասխան խորհուրդներ։ Հարգելի կանայք, սիրելի կանայք, ցանկանում եմ ձեզ քաջ առողջություն, ցանկանում եմ, որպեսզի առաջին հերթին գիտակցեք, որ այդ առողջությունը միայն ձերը չէ, ձեր ընտանիքի բոլոր անդամներին է, ձեզ սիրող բոլոր հարազատներին է, և հավատացեք, ձեզանից շատ բան է կախված, հնարավորինս առողջ ապրելակերպ վարեք, պարբերաբար ստուգվեք, իսկ մենք մնացած հարցերը կհոգանք, կբուժվեք, կմտածեք։ Ցանկանում եմ 23 թվականին շատ առիթ ունենաք ժպտալու, ամուր եղեք և փորձեք ճակատագրից վերցնել ավելին, քան նա նախատեսել էր ձեզ։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։
Այո, հարգելիներս, կնոջ, մոր, ծնողների եւ առհասարակ ազգաբնակչության առողջական վիճակը, կացության պայմանները եւ կենսակերպը անդրադառնում են նրանց ապագա սերնդի առողջության վրա։ Ուստի առողջ երեխա ունենալու վաղձալի երազանքի իրականացման համար հարկավոր է յուրաքանչյուրը սկսի ինքն իրենից, առողջացնելով իր կենսակերպը, իր օրգանիզմը, իր մտածելակերպը, իր միջավայրը, այդպիսով նաեւ նպաստելով դրա պահանջարկի ձևավորմանը, նպաստելով նաեւ պետության նպատակի իրականացմանը, ունենալ ժողովրդական ցուցանիշների բարելավում, հանուն ազգի բարգավաճման։ Աշխարհի բոլոր երկրներում, երբ մարդկանց հարցնում եք, թե ինչպես են նրանք պատկերացնում երջանկություն, ապա պատասխանը մեկն է՝ մայրը երեխայի հետ։ Իրոք երեխայի ծնունդը բոլոր կանանց համար ամենաբաղձալի երազանքներից մեկն է, իսկ մայրության բերկրանքը զգալը ամենաերջանիկ պահերն են։ Ուստի նոր տարում, սիրելի կանայք, ցանկանում եմ ձեզ մայրական և կանացի մեծ երջանկություն։ Այն հարցին, թե ում համար եք դուք պատասխանատու, իսկ ում պատասխանում եք երեխաների։ Դուք հոգ եք տանում ձեր ընտանիքի, ձեր երեխաների մասին, և նոր տարում կցանկանամ, որ դուք հոգ տանեք նաև ձեր մասին, ձեր առողջության մասին։ Հիշեք, դուք ձեր ընտանիքի առանցքն եք, և ձեր երեխաներին, և ձեր ամուսիններին, ձեր հարազատներին դուք հարկավոր եք առողջ։ Ուստի առողջ եղեք, և այդ առողջության գրավականը բժշկի այցն է։ Խնդրում եմ, մտածեք ձեր մասին, սիրեք ձեզ և բժշկի դիմեք ոչ միայն անհետաձգելի իրավիճակներում, այլ հիվանդությունների կանխարգելման և ձեր առողջական վիճակի գնահատման համար։ Հիշեք, խնդրում եմ, որ կանխարգելելն ավելի հեշտ է, քան բուժելը։ Թող նոր տարում բժշկի դիմելու հիմնական առիթը լինի հղիությունը, որն ընդհանահարթ և ավարտվի առողջ մանկան ծնունդով։ Թող ծնվեն շատ ու շատ առողջ երեխաներ, որոնք կապրեն անամպ երկնքի տակ։ Թանկագին աղջիկներ, կանայք և մայրեր, մենք ձեզ դիմում ենք թանկագին ասելով, որովհետև մենք, ընտրելով մեր մասնագիտությունը, մանկաբարձություն և գինեկոլոգիան, նվիրել ենք մեր ողջ կյանքը ծառայելու ձեր առողջության պահպանմանը։ Ուստի եղեք առողջ։ Ցավալի է, բայց կան շատ զույգեր, որոնք չեն կարողանում զգալ ծնող լինելու բերկրանքը։ Սակայն այսօր մեր երկրում ներդրված են անպտղության բուժման բոլոր հնարավոր տարբերակները, և բժիշկներն անում են հնարավորը և նույնիսկ անհնարինը, որպեսզի զույգերը դառնան ծնողներ։ Ես ցանկանում եմ, որ այս տարում բոլոր այդ զույգերը ծննդատուններից հեռանան իրենց գրկում պահած ամենաթանկ նվերը, իրենց նորածնին։ Թող նոր տարում բոլորի ընտանիքներում լսվի մանկան ճիշտ ու ծիծաղը։ Կյանքը առաջ է ընթանում մեծ քայլերով, ահա ևս մեկ տարի գլորվում է պատմության գիրկը։ Ես ցանկանում եմ նոր տարում, սիրելի աղջիկներ, կանայք և մայրեր, ձեզ քաջ առողջություն, երջանկություն, հաջողություն, որ մայրերի աչքերում, եթե արդյունք լինի, այն լինի միայն երջանկության արդյունք։ Կյանքը առաջ է ընթանում, փոխվում են մեր ցանկությունները, սպասումները, սակայն աշխարհի բոլոր ծայրերում և բոլոր մարդկանց համար մեկ ցանկություն միշտ մնում է անփոփոխ՝ խաղաղություն։ Այո, խաղաղությունը այսօր եւ ապագայում մեզ հարկավոր է ավելին քան երբևէ։ Խաղաղություն հանուն, որի արդեն բազմակի անգամ կյանքին հերոսաբար հրաժեշտ է տալիս մեր տարբեր սերնդի սերուցքը։ Խաղաղություն, որը մեզանից յուրաքանչյուրը տենչում է իր երեխայի, եղբոր, ամուսնու, հոր, բարեկամի, ընկերոջ համար, իր ազգի, իր ժողովրդի, իր պետության բարգավաճման համար։ Կարծում եմ, այսօր բոլորիս ցանկությունը խաղաղությունն ու առողջությունն է։ Ցանկանում եմ մեր հայ ազգին խաղաղ երկինք, առողջ ու անհոգ ապագա, խելացի մտքեր, կայուն երկիր, և թող որ մեր ազգը էլ այլևս չտարապի, լինի նոր հրաշքների ականատես թե առողջության և թե խաղաղության։ Լինենք օրհնված տիրոջով, շնորհավոր Սուրբ Ծնունդ և ամանոր։ Ամանորը քրիստոնյաների համար կարևորագույն խորհուրդ ունի՝ անցնող տարվա համար շնորհակալ լինելու Աստծուն և խաղաղությամբ դեպի գալիք գնալու։ Այն հույսի, հավատի, սիրո տոն է, բոլորին ներելու, հոգին և շուրջ բոլորը մաքրելու, բարությամբ լցվելու տոն է։ Ամանորին բոլորը տոնածառ են զարդարում, որը դրախտի կենաց ծառի խորհուրդ ունի։ Եղևնին ողողող լույսերն էլ խորհրդանշում են հոգևոր լույսը։ Ինչ վերաբերում է ձմեռ պապոն, ապա այն բարություն և ջերմություն տարածող սրբի խորհրդանիշն է։
հարգելի հայրենակիցներ, իհարկե ամբողջ հոգով կուզենայի բոլորիս համար այնքան անամբ երկինք, որ խաղաղության մասին խոսքից ոչ ոքի սիրտը չցավեր հոգում բունդրած տագնապներից։ Կուզենայի այսօր հատկապես խոսել միայն բարությունից, մաքրությունից, ընտանեկան ջերմության մասին, ազգային միասնականության աճող սերնդի լուսավոր ապագայից, որի հիմքը դրվում է արդեն այսօրվանից, հենց այս պահից նրանց օգնելով մտածել ու գործել հանուն իրենց երազանքների։ Ինչպիսին են դրանք բժիշկների աճող սերնդում։ Յուրաքանչյուրիս համար Ամանորի գալուստը մնում է նոր նպատակների, երազանքների և ակնկալիքների սկիզբ։ Մաղթում եմ, որ այս 2023 թվականը Աստծո օրնությամբ ունենանք խաղաղ և հուսալի երկիր, ներդաշնակություն և ջերմություն ընտանիքներում, ինչպես նաև նորանոր հաջողություններ բուժական ոլորտում։ Շնորհավոր Սուրբ Ծնունդ և Ամանոր։ Ես կցանկանայի, որ Ամանորը ամեն ընտանիք, ցանկացած ընտանիք, երկիր մոլորակում տիեզերքի ցանկացած անկյունում մտնի միայն ուրախ գույներով, մտնի միայն նվերների ձևով, ծմերպապի օգնությամբ, երեխաների համար թող ստեղծվեն հեքիաթը, որը մեր տարիքում իրացմամբ կառաջացնի այն նոստալգիկ բանը, հիշողությունները, որ բոլորս ունենք նոր տարվա հանդեպ։ Դա երջանկության էլեմենտներից մեկն է։ Մաղթում եմ բոլորին առողջություն առաջի հերթին։ Շատ կարևոր է, միգուցե միշտ պրիմիտիվ է թվում, բայց շատ ավելի կարևոր է առողջ լինելը։ Ցանկանում եմ բարիություն, ցանկանում եմ, որ մարդիկ հավատան և չհիասթափվեն, այնպես որ շնորհավորում եմ բոլորի Սուրբ Ծնունդն ու Ամանորը։ Իհարկե առողջ ապրելակերպը դա միակ տարբերակն է, որ մարդ մեծ հաճույքով իր կյանքը ապրի, բայց ես որոշել եմ, որ ոչ մի առողջ օրգան հողի չեմ անձնի։ Որպես կանոն տարիներ շարունակ հիշեցնում ենք զանգվածային լրատվամիջոցների կարևորագույն դերը հասարակությանը կրթելու գործում, գոնե թե առողջ կենսակերպով մարդկանց առողջության ամրապնդմանը նպաստելու, բժիշկներին վաղ, իսկ լավագույն դեպքում առանց գանգատների, կանխարգելիչ լուսավորչական այցելություններով դիմելու համար։ Խոսում ենք այն մասին, թե ինչպես է գնահատվում զանգվածային լրատվամիջոցների աշխատանքը բուժհանրության, մեր բնակչության և պետական մարմինների կողմից։ Ես հատուկ ուզում եմ շնորհավորեմ առողջարան հաղորդաշարի բոլոր աշխատակիցներին և մասնակիցներին։ Ես գտնում եմ, որ ձեր հաղորդումը շատ մեծ լումա ունի մեր ժողովրդի առողջության պահպանման և բարելավման մեջ, և կարծում եմ, որ սա այն հատվածն է առողջապահության գործնեության, որը ուղղված է ի սկզբանե մարդկանց առողջ պահելու և հիվանդությունները կանխարգելելու։ Ցանկանում եմ ձեզ բոլորի քաջ առողջություն, որ դուք կարողանաք օգնել մեր հասարակությանը առողջ մնալու։ Հատկապես ձեր հաղորդումը այս առումով բավականին նախ մեծ վարկանիշ ունի, ռեյտինգ ունի, և ինչ խոս դուք հրաշալի եք կազմակերպում։ Ժողովուրդը շատ սեր ունի ինքնաբուժության, որը շատ վտանգավոր և շատ լուրջ պրոբլեմներ հետադարձով ստեղծում է նաև բժշկական համակարգի համար, որպեսզի այն փչացրածը ինչպես հասցնել զրոյական վիճակի, հետո էլ նոր առողջացնել։ Դրա համար այս ձեր ծրագրերը միշտ լավ ուղեցույց են։ Բազմաթիվ կա նաև, ովքեր լսում են ձեր, դիտում են նաև ձեր հաղորդումը, երևի թե ավելի ուշադիր են դառնում իրենց առողջության հանդեպ, որը շատ կարևոր է։ Հիմա բոլորս ենք հասկանում, որ հիվանդությունների կանխարգելումը շատ ավելի խնայող, շատ ավելի նպաստելի է կնոջ առողջության և ընդհանրապես մարդու առողջության հարցում, և ամեն անգամ կարող եմ ասել, որ ձեր հաղորդումներից հետո այդ բազմաթիվ կանանց հոսքի մեջ լինում են կանայք, ովքեր եթե չայցելեին մեզ, եթե չդիտեին ձեր հաղորդումը, երևի թե լուրջ խնդիրներ կունենային, ընդհուպ մինչև կյանքի մասին արդեն խոսքը գնար, այդ իսկ պատճառով շատ բարձր եմ գնահատում ձեր հաղորդումը։ Մենք շարունակում ենք ձգտել եթերային յուրաքանչյուր վարկյանը օգտագործել ի նպաստ մեր բնակչության առողջության։ Հարգելիները, շմորանանք, որ մարդու առողջությունը նրա հոգեֆիզիկական և մտավոր առողջությունների համալիրն է լիարժեք սոցիալիզացիայի պայմաններում։ Սա պետք է գիտակցի ու ապահովի յուրաքանչյուրը իր համար, ցանկացած ծնող իր երեխայի համար, իհարկե ամեն պետություն իր բնակչության համար։ Սա արդեն աստիճանաբար կարևորվում է նշված մակարդակներում։ Հուսամ, որ մոտ ապագայում դրա կարևորությունը կտեսնենք նաև մնացյալ այլ հարթություններում ևս։ Եղեք առողջ և երջանիկ, ամենակարևորը խաղաղ երկնքի ներքո։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Հանդիպենք։